Kuzey Gançem Garol Garabedyan. Baron Garabedyan, գխնդրեմ, որ ներկայացնեք եւ Վահագն ռազմահայրենականի խորհրդի որոշմամբ անհայտ դիցամոր ոսկե շքանշանով պետքա պարգևա տրվի մեր մարտական ընկերոջ Համալյա մայրիկը Հավետիսի Հերժումյան։ Կանչում ենք տիգին Համալյա։ Պարգևա տրվում է դիցամայր Անահիտի 024 հրամանով ոսկե շքանշանով։ Մեծ պատիվ է, մայրիկ ջան, որ մենք պատկերացրեցինք ձեզի Անահիտի և նաև մեր մարտական ընկերոջն է ծանել։ Շնորհակալ եմ այս բացառիկ ու հրաշալի օրվա։ Հրաշափառ Անահիտ Դիցուհուն նվիրված գիտաժողովին մասնակցության և այս շատ բարձր ու թանկ գնահատանքի համար։ Ես ընդունում եմ այն 45 տարի իմ աշակերտներին կրթելու և հայրենասիրության ոգով դաստիարակելու համար։ Իմ աշակերտները դարձան հայրենիքի աննկուն կորովի ու քաջարի պաշտպաններ։ Նրանցից շատերը մասնակցեցին հայրենական պատերազմի Արցախյան այս վերջին 44-օրյա ահեղ պատերազմին և հերոսացան։ Փառք ու պատիվ նրանց։ Փառք ու պատիվ, հանդով։ Հանուն հայրենիքի զոհված ու խորին խոնարում արիների հիշատակին։ Շնորհակալ եմ անչափ։ Մենք ենք։ Արևշատություն իմ հայ ազգին, արևշատություն իմ հայրենիքին, ու թող կատարվեն բոլոր հայերիս երազանքները, վերադառնա արևմտյան Հայաստանը, Արցախ աշխարը, և Հայաստանը զորանա, զորեղանա ու հզորանա։ Փառք մեր ազգին, մեր ժողովրդին, մեր հայրենիքին։ Մեր Վահագն կազմակերպության խորհրդի որոշմամբ նաև պարգևատրվում է Անահիտ Դիցամոր ոսկե շքանշանով Արևմտյան Հայաստանում գործունեություն, մեծ գործունեություն ծավալած, ջանք ու եռան չխնայած մեր Լիդիան Մարկոսյան, խնդրում ենք այո, որոշում արինք բոլորս միասին մեկ ցայնով 025 հրամանով պատկերել այո, պատկերել Լիդիան Մարկոսյան Այնի Անահիտի Դիցուհի շատ ավելի ներկարժան ապրեք, յուրօրինակ միշտ հզոր ունեք։ Միշտ հզոր։ Շատ մեծ հարգանք ուտաք այսօր ինձի այս սարիտով։ Այո, գպաշտպանենք Արևմտյան Հայաստանի ժողովուրդը և ընդհանուր հայերու ժողովուրդը, որ արդեն գոյատևի որովհետև մեծ վտանգի մեջ է մեր ազգը այսօր։ Անոր համար այս սուրբ տրոշակը Արևմտյան Հայաստանին այն հետևը պետք է երթանք, բռնենք մեծ և ամեն դեղ բռնենք, և մեր ժողովրդին իմաստությունը ավելի արտննա
Եվ ես կուզեի հարցնել ձեզի մեկ-մեկ, որ դարաձեք այն լավ լուրը, որ Արևմտյան Հայաստանը պետությունը, գոյություն ունի, եւ այն Արևմտյան Հայաստանն է, այն մեր վերջին բրկության ճանապարհը, շնորհակալություն։ Մենք պետություն ենք, հիմա ընդունում եք, չեք ընդունում, սա արդեն ուրիշ խնդիր մնա։ Օկեգան խնդիրն է։ Մենք ունենք քաղաքացիներ եւ մենք դալից ենք Արևմտյան Հայաստանի քաղաքացությունը։ Արցախի հայության համար Արցախը, Արցախի հայերը որպես ժողովուրդ եւ հատուկ իրավունքներ ունի, ինչպես որ մենք։ Իրավունք ունին ապրելու եւ իրավունք ունին իրենց ուզածի պես ապրելու։ Ինչպես մենք։ Գան որ չեն ուզել Ադերբեջանցին չեն ուզել։ Ադերբեջանցիները չեն ուզել, որ Արցախի հայերը իրենց ուզածիպես ապրեն։ Ինչպես որ թուրքերը չեն ուզել, որ, ասենք, Թուրքիայի թուրքերը չեն ուզել, որ մեր ուզածիպես ապրեն։ Բայց Արցախի հայերը ադիմամբորը եւ գաբերով Արցախը Արևմտյան Հայաստանին հետ մենք կարողացանք դիմել միջազգային դատարան։ Պետք է հասկանանք, առաջին անգամ, ինչ, ասենք, մենք Արևմտյան Հայաստանի կողմը կարողացանք դիմել մարդու իրավունքներու դատարան, Արցախի հայության իրավունքները պաշտպանելու եւ ոչ մինակ իրականության, որովհետեւ մենք կգաբենք Արցախի հայության իրավունքները Արևմտյան Հայաստանի հայության իրավունքներով։ Եվ դատարանը մեր բողոքները ընդունեց։ Աշխարհում մինակ մենք ենք, որ դիմեցին դատարանը Արցախի հայության իրավունքները պաշտպանելու համար։ Կպատկերացնեք այս։ Ատկան պաստապաներ կան, հայ պաստապաներ կան աշխարհում, իրավանականներ կան, ասենք դե տարբեր կազմակերպություններ կան, Արցախի անունով ական միջոցները կհավաքեն, միլիարդները կհավաքեն, չէ՞, բայց մեկ հոգի չի գա, որ դատարան պիտի թիմը իրենց իրավունքները պաշտպանելու, ապացուցելու, որ Արցախը Ադրբեջանի մաս չի կազմում, և ես, որպես ազգային խորհրդի նախագահ, պաշտոնապես ասում եմ, որ Արցախը Ադրբեջանի մաս չի կազմում, և մենք դատարանի դիմաց ապացույցներ կներկայացնենք, որ Արցախը Ադրբեջանի մաս չի կազմում։ Ինչ կուզեն այստեղի իշխանությունները թողեն, մեր օկը չէ, որովհետև Ադրբեջանը չի կարա ապացուցել, որ Արցախը իրենն է։ Ինչպես որ Ամերիկան չի ճանաչում, որ Թուրքիո ամբողջականությունը, ինչի համար, որովհետև Վիլսոնի մանդատով հատուկ պաշտոնական սահման մեկա Ամերիկա, Թուրքիա եւ Հայաստանի, Արևմտյան Հայաստանի միջեւ։ Ատոր համար է, ասենք թե այստեղ ոյևի խնդիր չի գա, դատավորները թող որոշեն վերջի վերջո, բայց մենք ունենք ատնավորություն այդ պայքարը տանելու, ասենք թե ոչ մի բան չնելով մինչև պատերազմը մենք չենք գտնար այստեղ մեր իրավունքները պաշտպանել, ոչ մի բան չնելով մինչև պատերազմը, կոնե մեր իրավունքները պաշտպանենք, եւ այդ իմաստով է, որ մինչև այսօր եւ շատ ուրախ եմ, որ Արցախի հարցը դակ է, եւ Արցախի հարցը դակ պետք է մնա։ Ասենք թե այսօրվան քաղաքական և իրավանական օրակարգին մեջ, ինչպես Արևմտյան Հայաստանի հայության հարցը։ Եթե այդպես չենք շարժվելու, մենք կգտնենք Արևմտյան Հայաստանը, անում չի կան, մենք կգտնենք Արցախը, անում չի կան, մենք կգտնենք Սյունիքը հետագայում, ադրան չի կա, ինչ մնաց։ Հասկացա։ Եվ ադամեն ինչը ձեզանով կսկսի, Անայդով ձեզանով ամեն ինչ կսկսի։
Կանչում ենք բարոն Սերգեյ Ավանեսյան, ներկա է, այո, մեծ պատիվ է մեզի համար, որ Արևմտյան Հայաստանի քաղաքացիություն ենք փոխանցում բարոն Ավանեսյանին, շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն, ես շատ ուրախ եմ, որ 4 ամիս առաջ ստացել եմ ես քաղաքացիություն, հիմա որդիս, հաջորդը աղջիկս եւ իր ընտանիքը։ Նարինե Ակոբյան, շատ-շատ ուրախ եմ Դիգին Ակոբյան ադրուցից, Նարինե, որ ստացել եք Արևմտյան Հայաստանի քաղաքացիություն, շնորհակալություն ձեզ։ Բարոն Լեոնիդ Արուտունյան, եղա, կփոխանցենք։ Բարոն Ռաֆայել Գրիգորյան, ասոն կար, ես երեկը եկա։ Այո։ Եվ Սերգեյ Գանայո։ Սերգեյ Գրիգորյանն է։ Այո, այ կփոխանցենք։ Շատ լավ։ Չարտարից, Ստեփանագերդից եւ Ախորյանից։ Ուրեմն պատկերացնենք, մենք խոսում ենք Չարտարի մասին կամ Ստեփանագերդի մասին ազատ ցեղով։ Ահա։ Մենք շնորհակալենք միասին։ Հիմա մենք մանդատներ առնենք։ Փոխանցելու։ Այդ մանդատները մենք ունենք պատգամավորներ։ Ասենք բնիկ խորհրդարանը իրավունք ունենք ըստեղ ձեր։ Մեր իրավունքն է աշխարհի դիմաց, Հայաստանի հանրապետություններ, Երևանում, մեր նստավայրում մենք իրավունք ունենք ունենալ, որովհետև մենք վերջի վերջո գա տարբեր ազգեր այստեղ, գա եզդիներ, գա հույներ, գա եւ գա հայեր, գզարմանակ եւ գա հայեր այստեղ, եւ այդ հայերը իրավունք ունենալ իրենց խորհրդարանալ այստեղ ձեր, իրավունք ունենք իրենց բնիկություն պահպանել, այդ հայերը։ Այդ համար մենք ունենք պատգամավորներ, որ ընտրված են մեր քաղաքացիներու կողմեն։ Մեր քաղաքացիները ընտրեցին 2024-ին, ունվարի 19-ին, մեր անվախության օրն է, մեր պատգամավորները։ Այդպես է, իրականությունն է, ուզած չուզած, դարակ դու ներտալ, բադերը վրա խփել գլուխով, չստացվելու, պամը չեք փոխելու, արդեն մեքենան առաջ կերտալ։ Մենք կանչում ենք բարոն Աշոտ Արուտունյանը։ Բարոն Աշոտ Արուտունյանը մեծ պատիվ է մեր նախագահի համար։ Այո։ Փոխանցել ձեր մանդատը որպես պատգամավոր Արևմտյան Հայաստանի։ Մենք կանչում ենք Դիգին Ռուզան Մխիտարյանը։ Ձեզ Դիգին Ռուզան Մխիտարյան, շնորհավորում եմ ձեր մանդատի առթիվ, մաղթում եմ բեռնավոր աշխատանք։ Մենք կանչում ենք Դիգին Գայանե Տադևոսյանը։ Մերսի շատ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, պարտավորված եմ։ Եվ մենք հիմա այդ գեղեցիկ նկարներով, այդ ամեն ինչով, մենք պիտի այսօրվան ամփոփենք մեր Անահիտի Դիցուի համար մեր գիտաժողովը։ Ես կուզեի իսկապես նշեմ, որ մենք միասին ենք, գրնա պատահել, որ ամեն մեկը իր գարզիկը ունի և նորմալ է, սա և բնական է, բայց այդ գյանքը, որ մենք դավրենք իմա, այդ գյանքն է, որ պիտի ըստեղծե ապագայի գյանքը։ Այսօր մենք ինչ որոշեցինք միասին, պիտի սնվի, պիտի իրականացվի մեր ապագան։
Իմացեք։ Մենք այսօր ձեր ասենք թե ձեր դուք որպես դատավոր կարակ ընդունիք, որ սա լուջ ինքմն է, կարակ չընդունիք, բայց իմացեք, որ գործը աշխատանքը կշարունակվի։ Շնորհակալություն ձեզի, շատ շնորհակալ եմ։